Ուզում եմ մեծ վարպետի Ավետիք Իսահակյանի Թնդյան 143-րդ տարեդարձի օրը հղել եմ սրդագին ողջույնը հայ զինվորին։ Հայ զինվորը դա այն սուրբ ծավակն է, որը պաշտպանում է ոչ միայն իր հայրենիքը, պաշտպանում է իր ծնողներին, պաշտպանում է մորը, հորը, քրոջը, իր ընտանիքը, իր ապագա երեխաներին։ Երբ չկա զինվոր, չկա պետություն։ Կա պետություն, ուրեմն պետք լինի ուժեղ զինվոր։ Վարպետ Ավետիք Իսահակյան հնաց մեծ բանաստեղծ, բայց հայրենիքի համար դեռևս 1893 թվականի 18 տարեկան հասակում առաջի անգամ բանտ է նստել։ Եվ հետագայում էլ 1908 թվականին Թիֆլիսի մետեխի բանտում երկրորդ անգամ նա ձերբակալվել է, և այդ բոլորը հայրենիքի ազատության համար, հայրենիքի անկախության համար։ Նրանք երազել են ինքը Հովհաննես Թումանյանը, Մարտիրոս Սարյանը, որ մի օր կլինի ազատ, անկախ մեր երկիրը։ Եվ նրանք կարող էին միայն երազել այնպիսի զինվորի մասին, ինչպես մենք այսօր ունենք, որը զենքը ձեռքին հաղթեց թուրք ոսոխին, ազատագրեց մեր պատմական Արցախը և պահում է սրբությամբ հայոց երկրի սահմանները։ Ես, որպես մի հայ մարդ, 7 տասնամյակ ապրած, գլուխս խոնարհում եմ հայ զինվորի առջև, որովհետև հայ զինվոր ես քեզանով հպարտանում եմ, դու ես ես երկրի տերը, դու ես ես երկրի պահապանը և քոնն է երկրի վաղվաօրը։ Մենք ոչ ժողովրդով քեզ սիրում ենք, համարիր մեզ քո հայրը և մեր պապը։ Սիրով Ավետիք Իսահակյան։